մենք այսօր ևս շարունակում ենք քննարկել դատախազության 2023 թվականի գործունեության հաղորդումը։ Նշեմ, որ հաղորդումը պայմանականորեն բաժանված էր 10 հիմնական մասերի, սակայն ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել առավել մտահոգիչ տվյալների վրա, որոնց ուղղությամբ կարծում եմ և անհրաժեշտ է, որպեսզի համատեղենք ջանքերը, որ հաջորդ տարի ավելի գոհացուցիչ արդյունքներ դիտարկենք։ Այսպիսով, հաշվետու ժամանակահատվածում թմրամիջոցների հետ կապված հանցագործությունների թվի աճ է գրանցվել նախորդ տարվա համեմատ, ընդ որում ապօրինի շրջանառության դեպքերի բացահայտումների թիվն էլ նվազել է։ Այս առողջությամբ վստահաբար մտահոգություններ ունենք։ Կոռուպցիայի դեպ պայքարում ևս ունենք ոչ բավարար վիճակ, չի աջողվել այն ամբողջությամբ արմատախիլ անել։ Հաղորդման մեջ նշված է, որ Ներքին գործերի նախարարության ոստիկանության ինֆորմացիոն կենտրոնից 2023 թվականին 22 թվականի համեմատությամբ աճել է, բայց միանշանակ բացասական ցուցիչ հնարավոր չէ համարել, քանի որ հանցագործությունը մի փոքր քողարկված բնույթ ունի, ավելի շուտ բացահայտման տեսակությունից իրենից բարդություններ է ներկայացնում և ավելի համագործակցային աշխատանք է իրենից պահանջում։ Տիկին դատախազ, ցանկանում եմ այս առումով, եթե ունեք նոր մշակված ռազմավարություն կոռուպցիայի դեմ պայքարի և պայքարի դեմ, կխնդրեմ ներկայացնեք, և եթե ներկայացնեք նաև ինչքանով արդյունավետ է եղել նախորդ տարվա պայքարը։ Ուշարձած արդարադատությունը ևս շարունակում է խնդրահարուստ մնալ թե հասարակության, թե իմ գործընկերների համար։ Շատ ուշադիր հետևել եմ գլխավոր դատախազին ուղված հարցերին, և միայն քաղաքացիական պայմանագիր կուսակցության պատգամավորների կողմից է մտահոգություններ հնչել այս առումով։ Այս դեպքում ես ևս կմիանամ գործընկերներից և կխնդրեմ, որպեսզի հնարավոր ամեն գործիքակազմով կարողանանք ճիշտ և ժամանակին ցանկացած դատավորություն իրատ նպատակին հասցնել։ Թե պետարարական հարցերի հանձնաժողովի նիստի ժամանակ և թե լիագումար նիստերի ժամանակ խոսեցիք մարտի 1-ի գործով նոր հանգամանքների հրատկալու վերաբերյալ, հանձնաժողովում խոսեցինք նաև օկտեմբերի 27-ի դեպքերի վերաբացման մասին, ինչքան էլ հասկանալի այս գործերի բարձրությունը, սակայն հասարակության համար այն մնում է խնդրահայրուց, և լիարուսեմ, որ մի օր իրական մեղավորները անպայման կբացահայտվեն։ Զարմանալի է, բայց կարծես բոլորի աչքից վրիպել է հենց հաղորդման մեջ ապօրինի ծագում ունեցող գործի բռնագանձման մասին բաժինը։ Այսօր միայն իմ գործընկերս անդրադարձավ այդ բաժնին, այստեղ խորդ կտայի ընդիմադիր գործընկերները հատկապես այս բաժինը ուսումնասիրեն, քանի որ այնտեղ բավականին ծանոթ անուններ են գտնելու, իդեպ կարող են ուսումնասիրել ու տեսնել, թե ինչ գումարներ ու ունեցվածք է հափշտակվել պետությունից, այնպիսի կարկառու ներկայացուցիչներ, ինչպիսին են Ռոբերտ Քոչարյանը, Գագիկ Խաչատրյանը, Գագիկ Ծառուկյանը, Ռոբերտ Նազարյանը, Մհեր Սեթրակյանը, Հովիկ Աբրահամյանը և այլոք։ Ցավում եմ, որ նման անուններ եմ հնչեցնում ամբիոնից, առհասարակ դեմ եմ հատուկ գործերի վերաբերյալ հարցեր հնչեցնելուց և խոսելուց, բայց քանի որ գրեթե ամբողջ ընթացքում հատուկ գործերի վերաբերյալ հարցեր էին հնչում, հետաքրքիր է, ով պետք է խոսի այս ամենի մասին, այս բաժնի մասին, կարծես բոլորը անտեսեցին։ Եվ ավարտելով, ուզում եմ դիմել ժողովրդին և ասել, որ այո, սիրելի ժողովուրդ, ավելի լավ է ուշ, քան երբեք, թեկուզ և փոքր քայլերով, բայց իրավական ճանապարհով բոլոր թալանված միջոցներն էլ վերադարձվում է պետությանը, և ժողովրդավար պետությունում իսպառ նման դեպքերը պետք է բացառվեն։ Եվ շնորհակալություն եմ հայտնում գլխավոր դատախազին հաղորդումը նման մանրամասնություններով ներկայացնելու համար։ Շնորհակալություն, այժմ վերջին